Հայաստանի դահուկային սպորտի հիմնադիր Լևիկ Հարությունյանի հուշամրցաշարը ծաղկաձորում էր հավաքել լեռնադահուկային սպորտի սիրահարներին։ Մրցաշարին մասնակցում էին մեկական թիմեր Վանաձորից, Ապարանից, Հրազդանից եւ երկու թիմ ծաղկաձորից։ Պետք էր կարճ ժամանակում հասնել 400 մետր ճանապարհը, հաղթահարել շրջանցումներն ու հատել եզրագիծը։ 1 րոպե 25 վայրկյան ու փորձությունը հաղթահարված է։ 18-ամյան Ունե Աղաջանյանը աղջիկների պայքարում լավագույնն է։ Դժվարություններ շատ կային, բայց հաղթահարելով ու եզրագծի գիծը հատելով արդեն հասկանում ես, որ կարողացար անել դա։ Տղաների պայքարում ամենաարագը Արսեն Ղազարյանն էր, հաղթական ժամանակն է 39 վայրկյան։ 24-ամյա մարզիկը 17 տարի զբաղվում է լեռնադահուկային սպորտով։ Խոստովանում է, սկզբում շատ դժվարություններ է ունեցել, բայց ժամանակի ընթացքում դրանք հաղթահարել է։ Հիմա էլ նպատակը մեկն է։ Ավելի լավ տեղեր պետք է գրավեմ։ Դրսում, ոչ թե Հայաստանում։ Լավագույն մարզիկների սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարը պարգեւատրեց մեդալներով, պատվոգրերով ու կենցաղային տեխնիկայով։ Գաբրիել Ղազարյանը ընդգծեց, որ այս մարզաձևի զարգացումը ուղիղ համեմատական է դրա մասսայականության մեծացմանը։ Եթե մենք նայենք, ապա կտեսնենք, որ 2-3 տարիների ընթացքում կան արդեն որոշ չափով շարժ դեպի առաջ։ Լևիկ Հարությունյանի անվան հուշամրցաշարում լավագույն ցուցանիշներ ձեռքբերած մարզիկները հնարավորություն կունենան մասնակցել վարկանշային մրցաշարին օլիմպիական խաղերի ուղեգիր ձեռքբերելու համար։ Փետրվարի 16-ին էլ կսկսվի Հայաստանի բաց առաջնությունը, որին մասնակցում է 4 երկիր, այն կտևի 3 օր։ Արման Մալխասյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։